M6 սարահարթակներ հիմնանորոգվող ճանապարհի թերևս ամենաբարդ հատվածում շինարարներն են շինտեխնիկայով։ Տեղանքով ու հանույթի ծավալներով պայմանավորված մտահոգություն ունեն և բնակիչները, և շինարարները։ Համ բարձրությունն է բարձր, համ տեսանելիություն չկա, համ էլ տակի պատերը մի քիչ խարխլված են։ Կարագ մի հատ քաղաքից եկ, հլա ես ճամփինտեից, այն ավարի բունը, հա, զի մի կես բաց ենք են, մեն դյան որոնքան, սյո, մի չէ պլաշ մի տի գնալ, այն ճամփ հայա, այն ինչ են արին, ճամփ են ավելի լավա պագեր մի հետից կանց, այն ինչ են, ավարի բունը, հա, Զուտ փոզով հա զմի կես մի մաշինն անցակենը։ Պարոն Ռաֆիկի մտահոգությունը շատերն են կիսում։ Հիմնանորոգվող ճանապարհին անվտանգությունն ապահոված չէ, ասում են։ Անվտանգությունը պահեն, անվտանգությունը որ ճամփեքը մաքրի մի քանի ավտոքերը դարի գլխին են գնում։ Ոչ մի բան է։ Շոֆերները բարձիկ են, տեսանության խնդիրներ ունեն, բաներ ունենալու, ուժամիալու։ Օրինակ, երբ հիմնանորոգվում էր M6 միջպետական ճանապարհը, իտալական ընկերությունը միակողմանի երթևեկությունը կարգավորում էր ժամանակավոր լուսացույցերով։ Այս ու նման անվտանգային հարցերի վերաբերյալ տեղամասի պատասխանատուի պատասխանը կարճ է։ Մասնագետները իրենց տեղում են, թող ընդհանրապես ենթարկվեն այն ցուցումներին, որը տրվում է։ Չէ, այն ժամերին, որ դուք էստեղ չեք, այսինքն մենք ամեն ինչի մասին գիտենք, ամեն ինչի մասին մտածում ենք։ Ճանապարհի մի կողմում ժայռի հանույթն է, այսինքն տարբեր տրամաչափի քարեր, մյուսում ձորակ ու վտանգներ, բայց այլ ընտրանքային ճանապարհ չկա, մնում է հարմարվել իրավիճակին։ Չենք կարա վերևից այս պահը, որ կա, մենք չենք կարա թողանք, որ տակը հանի, որովհետև վերևը հլա աշխատանքներ է կատարում։ Այն մաքսիմալ ինչը որ հնարավոր է, որ անենք, մի հատ քարը թափում է, մենք մաքրում, երթևեկել ենք տալի այդ հատվածը, բայց իրանք չունենք տանք դեպի եզր, որովհետև եզրը արդեն վտանգ է։ Զույգ կամուրջներից սկսած մոտ 3 կիլոմետր հատվածում հողային աշխատանքները կարելի է ավարտված համարել։ Բացառությամբ 1-2 հատվածի, որի հետ կապված անելիքները դեռ հստակ չեն։ Շինարարներն աշխատում են երկու հերթափոխով, գործը դանդաղեցնում է ակտիվ երթևեկությունը։ Աշխատում են, ոնց անեն բա։ Տես պտինի։ Ամի օգուտ մեզ անվում, ավելի զդավ այսօր դրան հարմարվենք, բայց հետագամ լավ ճանապարհներ ունենանք, որ ավտոները չջարդեն։ Դե աշխատում են, հնարավորության սահմաններում շատ հաճելի է, որ աշխատանքը կատարվում է, վաղը մի օրը կունենանք նորմալ ճանապարհ։ Ուղղակի մեր հայերի խասիաթա, եթե սենց աբողոքում իշտ կա, ավելի լավ է մի քիչ նեղվենք հիմա այս պահին, բայց հետո նորմալ ճանապարհներ կլինի, ինչի՞ս են նեղվում, դե միմտող 40 րոպե սպասենք, մի ժամ էլ ենք սպասել, ոչ մի բան էլ չկա։ Սարահարթ թաղամասն էլ ենթակառուցվածքների, մասնավորապես ջրահեռացման համակարգերի փոխարինման փուլում է, որի հետ կապված բնակիչներն անհարմարություններ են կրում, քարուքան ճանապարհներ, մայթեր, քանդվել է հրապարակի շրջանաձև ցիզամարգը։ Բնակիչների մի մասի կարծիքով աշխատանքները դանդաղում են, ու բացի այդ շինարարը կարող է մի փոքր ավելի պատասխանատու վարքագիծ ցուցաբերել։ Մենակ չէ թույլ է գնում, այս կադրն այնքան շուտ չեն վերագրում, այդտեղ մի կողմից պետք է սկսես։ Մի այն նոր մեքենան անցնում է, ասենք խորը փոսա, գոնե հողով լցնեն, որ ասենք անցնելիս ցածր մեքենաներ են, տակը չխփի, ասենք հեշտ անցնեն։ Երբ պետք է դրան կարող դես ցածկեն, կարող դես դնեն, ինչ են անում, ով գիտի, բա չէ, չէ, ոչ մի բանա։ Կսարքեն էլի երևի, հա, որ քանդում կսարքելու համար չեն անում, չգիտենք, մենք թոշակառու մարդիկ ենք, այս շվակումը կայնած։ Դե պետի դիմանանք, ինչ ասենք հիմա, համբերություն ա պետ, հետո ուզմենք լավը լի ու պետի համբերենք։ Ճանապարհի գործը լավը կլի, ժողովրդի գործը չի լավը, թե չէ ճանապարհի գործը լավը կլի։ Սարահարթ թաղամասում շինարական աշխատանքների վերաբերյալ մանրամասներ պարզելու համար փորձեցին կապ հաստատել այս տեղամասի պատասխանատուի հետ, սակայն չհաջողվեց։ Արդեն որերորդ անգամ վերջինս խուսափում է մեզ հետ հանդիպումից ու ինֆորմացիայի տրամադրումից, հավանաբար նախագծային որոշ թերությունների, ոչ հստակ ժամկետների կամ մի որևէ այլ պատճառաբանությամբ։ Մնում է հուսալ, որ պետական, այսինքն հարկատուների միջոցներով իրականացվող աշխատանքների հանդեպ հանրային վերահսկողության պահանջը նման դրսևորումներ այլևս չի ունենա։ Մերիկոլոլյան, Դավիթ Թամազյան, Լուրեր, Անկյուն Գումարած 3 հեռուստաընկերություն։